հաղթանակների մարտավարական հաղթանակների մեծ թիվը ապահովված Փաստաբան Վերոնիկա Ալեքսանյանի հետ շատ խնդիրներից, տարբեր խնդիրներից խոսեցինք։ Եվ ահա, հաշվի առնելով, որ մենք նաև նախատեսում ենք դառնալ այնպիսի մի հարթակ, որտեղ հնարավորություն ունենան մեր հետևորդները քննարկել հարցեր, որոնք գուցե շատ մտերիմների հետ չեն քննարկի, այն ստացանք մեծ թվով արձագանքներ, որոնք ուղղակի խնդրում էին ամուսնալուծության հետ կապված թեմաներին անդրադառնալ ավելի մանրամասը։ Իհարկե, շատ լավ կլիներ, որ աշխարհում բոլոր ճանապարհները միայն գալու համար լինեին, սակայն եթե կան խնդիրներ, ուրեմն պիտի կարողանանք մենք հասկանանք ինչպես ու օգնությամբ գրագետ և հնարավորինս ավելի քիչ վնասներով ու քիչ ստրեսներով այս իրավիճակները հաղթահարել։ Այս պահին ես ուզում եմ ձեր անունից մեծ սիրով Էլրումուն ողջունել, ինձ համար իսկապես շատ սիրելի մի մարդու, շատ պրոֆեսիոնալ փաստաբանի, Վ. Ալեքսանյան, փաստաբանական գրասենյակի տնօրեն, Հայաստանի Հանրապետության Փաստաբանների Պալատի անդամ, փաստաբան Վերոնիկա Ալեքսանյանի։ Ես շատ շնորհակալ եմ, Վերոնիկա, որ նորից հնարավորություն ունեմ հանդիպել ձեզ, ձեր պրոֆեսիոնալիզմի մասին բոլորը կվկայեմ, ձեր մտերիմները, ձեր ընդրական էներգիայի, որ տարածում եք ձեր շուրջը, ու շատ կարևոր է, որ մենք կարողանանք դրական էներգիա ասելով հասկանալ նաև իրավիճակները, երբ ամեն ինչ այնքան էլ լավ չէ, այնքան էլ ուրախալի չէ, բայց այդ իրավիճակները պիտի կարողանանք հաղթահարել, լուծել, և այս առումով ձեր խորհրդատվության կարիքը իսկապես շատ է։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, իսկապես ամուսնալուծությունների թվաքանակը գնալով ավելանում է մեզ մոտ, և ամուսնալուծություններից հետո նաև այլ խնդիրներ ևս ունենում, մասնավորապես դաբուքային իրավունք հետ կապված խնդիրներ են, նաև երեխաների բնակության, տեսակության հետ կապված խնդիրներ են առաջանում, ինչպես նաև երեխաների հետ կապված ալիմենտային հարցեր են առաջանում։